Irina Bishoyan. Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Թվում է, թե մի փոքր, այսպես ասած, առաջին թերթման մի երկու հոդվածներ ենք փոփոխության ենթարկել, ու սրանից զատ արդեն ինչ-որ առանձնապես բան չի փոխվել, բնականաբար ես հստակ պատկերացնում եմ, որ մենք այս հոդվածները համապատասխանեցնում ենք սահմանադրության պահանջներին, բնականաբար ընտրության գործընթացը և առաջարկությունները տրվում է համապատասխան հանձնաժողովին, բայց այստեղ մի կարևոր խնդիր ենք բաց թողում, հարգելի քաղաքական ուժեր, ովքեր այստեղ նստած են և ովքեր մասնակցելու են ընդհանրապես ընտրական գործընթացներին և իրենց ընդհանրապես հետաքրքրում է բաց, թափանցիկ, այսպես ընտրական գործընթացներ։ Հոդվածը, որի մասին ես հարցադրում արեցի պարոն Սահակյանին, շատ պարզունակ էր։ Այն պատասխանը, որը ինքը ինձ տվեց, ես դա գիտեի, դրա մասին չէր խոսքը։ Հիմա ես այստեղ ուզում եմ առաջարկել հետևյալը, երբ պարոն Հարությունյանը նստած որպես հեղինակ այս նախագծի, ես պետք է ասեմ հետևյալը, հարգելի գործընկերներ, քանի որ մենք ընտրական ԿՀ-ի ավեճիշտ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և 7 անդամների ուրեմն անձերի հետ կապված որոշում ենք կայացնում, ապա այստեղ մենք պետք է այս նոր նախագծի մեջ, ես նոր առաջարկություն եմ կատարում և առաջարկում եմ, որպեսի բոլոր քաղաքական ուժերը ոչ միայն ներկայացնեն, ինչպես տրված է կարգը, բոլորը կարող են ներկայացնել, այն նաև պարտադիր լինի այստեղ խմբացությունների, ուրեմն ազգային ժողովի խմբացությունների կողմից ներկայացիչներ, որոնք կհաստատվեն ազգային ժողովի կողմից։ Սրա մասին է խոսքը, մենք բոլորս հասկանում ենք ինչի մասին է խոսքը, պարոն Հարությունյան, բայց մեր նպատակն է, որ խմբակցություններն էլ ունենան իրենց ներկայացուցիչները, այն առաջարկությունները ես չեմ ուզում շեղվել կոնկրետ այս նախագծից, որ դուք տվել եք պատասխան մեր առաջարկությունների, որ ընտրական հանձնաժողովները պետք է լինեն պրոֆեսիոնալ, մերժում եք, որ պետք է քաղաքականացվի, ներկություն այդ ձեր պրոֆեսիոնալները որտեղից են բերելու, ով է որոշելու, ով է որոշելու, եթե մենք այսօր ուրեմն կենտրոնական հանձնաժողովի նախագահին ընտրում ենք այստեղ, ով է ներկայացնելու իրեն, ես ուզում եմ հարց տալ, հիմա այն է այդ պահը գործում, որ անկուսակցական է ընտրականը, ես շատ լավ գիտեմ կենտրոնականը, բայց պարոն Մուկուչյանը ում է զեկուցում հարցերը, ընդհանրապես ԿՀՄ-ում է զեկուցում, ում է պատկանում, ով է նրանով զբաղվում, ով է թելադրում ինչպես պետք է ավարտվեց ամեն ինչը, թե մենք այստեղ երեխաներ ենք նստած, թե մենք չենք պատկերացնում, եթե պետք է յոթն էլ ենթարկեն մեկ քաղաքական ուժի, սա անազնիվ և անարդար է, ինչը մենք տեսել ենք, հիմա մենք ասում ենք ընկերներ, կա խմբակցություններ ազգային ժողովում, եկեք կոնկրետ բոլոր քաղաքական ուժերի ներկայացիչները, խմբակցությունները մեկ-մեկ իրենց թեկնածուների տան ոչ թե տալու համար վերջում որոշվող պետք է անցնի, այլ պարզապես ամեն խմբակցություն ունենա իր ներկայացիչը, չէ՞ որ սա մեր ուրեմն երկրում որոշել է քաղաքական ուժերի ճակատագիրը, ինչ պրոֆեսիոնալիզմի մասին է խոսքը, նախագծից խոսում ես, այստեղ պրոֆեսիոնալիզմ են առաջ քաշում, դե եթե պրոֆեսիոնալ չնեք, այս ձև կլիներ մեր երկրի վիճակը, բա պրոֆեսիոնալներ եք, որ կարողանեք մասել այդ ամեն ինչը, իսկ ո՞վ է ասում, որ կարող է ոչ պրոֆեսիոնալը կարողանա այս ձևով ամեն ինչ տանել առաջ, ես հիմա ասում եմ, հարգելի պրոֆեսիոնալներ, այստեղ իմ առաջարկությունը հետևյալն է, խմբակցության ներկայացուցիչներին ուրեմն ընդգրկել և ԿՀ-ում և հետագայում էլ ես առաջարկությունների մասով էլ ես խոսեմ, կարծում եմ մեր խմբակցությունը նույնպես կներկայացնի այդ առաջարկությունների շրջանակներում իր հետագա կարծիքը և ընտրատարածքն էլ պետք է լինի քաղաքականացված, հասկանում եք, չի կարելի, անընդունելի է, եթե մենք այս ամբողջ ընտրական գործընթացը, ընտրական օրենսգիրքը հարմարեցնելու ենք մեկ քաղաքական ուժի, եկեք այսօրվանից այդպես հրապարակավ ասեք, մնացածը թող գնան տուն, որտև են հոդվածները, որ մենք բացահայտում ենք, որ դուք բացառապես համամասնականի անվան տակ, անունների հետ եք կապում ընտրական պրոցեսը և ասում եք, եթե այս ռեգիոնում մեկ երկու մեծամասնական, այսինքն ներերեգություն ռեյտինգային անուններ չլինեն, ապա այդ կուսակցությունը դուրս եք թռում ընտրական պրոցեսից, ո՞վ ով է ասել այդպիսի բան, սա համամասնական ընտրակարգ է և այս դեպքում պետք է պարզապես կուսակցությունները կարող են ընդհանրապես որևէ մեկին չներկայացնել և համամասնական ընտրությունը գնում է ժողովուրդ, ընտրում է մի կուսակցության, ինչ անունների մասին է խոսքը, եթե հեղինակություններից չեք վախենում, ես կան անունին չեք մցրել մեջը, եթե 41 ընտրատարածքով 41 մեծամասնական էր մասնակցում, էլի պատերազմով, կրակոցներով, ջակուփշրով էր անցնում,
դուք հենց պատկերացրեք կուսակցությունային հորդորում եք 5-ից 15 մարդ։ Քանի հազար մարդ է լինելու ակտիվ գործընթացի մեջ։ Ինչ ուզում եք դրական պրոցեսով, ինձանից հետո ջրհեղ եք, հա, ով կմեռնի, ով սա կմնա, ինչ կլինի, մենակ մեր նպատակը իրագործվի։ Եկեք միաց սթափենք ժողովուրդ։ Ես կարծում եմ դրական օրենսգիրքը որևէ մի քաղաքական ուժին պետք չի ծառայի։ Հետո, եթե ձեզ պետք է լինում, միշտ բերում եք օրինակներ, թե ինչ ասեց Վենետիկի հանձնաժողովը, ինչու այսօր չեք հրապարակում նրանց պարտիկը, ինչու խմբակցությունները, առաջարկությունների հետ միասին չեն ստացել Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, որը հստակ բացասական տարբեր մոտեցումներ կա։ Ու մենք դա վաղուց էինք ասում։ Ժողովուրդ ջան, այս մենք մեր դեմ հո բան չենք անում, եկեք իրար հետ իսկապես կոնսենսուսով ընտրենք, այստեղ ճշնամիներ չկան, բայց պետք է իսկապես բոլոր քաղաքական ուժերի համար ընդունելի մի տարբերակ լինի։ Ինչու պետք է ես հանձնաժողովին վստահեմ, 7 հոգի ում պետք է դնի, եթե այսօր հանձնաժողովի նախագահը կոնկրետ կուսակցություն է ներկայացնում, օրինակ, այդ կուսակցության, ասենք, ներկայացիչը, այդ հանձնաժողովների քննարկման ժամանակ ինչ է կարծում, մոռանալու է ինքը, որ կուսակցության անդամ է։ Ախր, մի քիչ զավեշտ է, էլի, չի կարելի այսպես մտածել։ Քաղաքականացված անձերը որոշում են անկուսակցական պրոֆեսիոնալ ԿՀ ընտրել, ընտրատարածքային ընտրել, տես բանով է, որտեղ եք տեսել։ Դա ընդունելի բան է, այսօր պարոն Մուկուչյանը զեկուցում է երկրի նախագահին, որը հանրապետական կուսակցության ղեկավարն է, ու հետո ասում է դա անկախ է։ Ասենք ինչ, ոնց կարելի է այսպես առաջ գնալ։ Ես էլ ասում եկեք ազնիվ լինենք, եթե Մուկուչյանը ուրեմն զեկուցում է պարոն Սերժ Սարգսյանին, ուրեմն այդ 7 անձերն էլ ամեն մեկը թող զեկուցի իր կուսակցության նախագահին, թող լինեն բազմակուսակցական հանձնաժողով, սա ազնիվ չի։ Իսկ ես ինչի պետք է վստահեմ մի ամբողջ, չգիտեմ, մեկի կողմից ընդունված մարդկանց վաղը իմ ամբողջ գործընթացների, իմ ամբողջ պայքարի արդյունքները, իսկ ինչու պետք է վստահեմ։ Ես գիտեմ, որ փայլում պրոֆեսիոնալներ են նստած բոլոր ուղություններով, դրա համար ես ուրին ենք, փայլում պրոֆեսիոնալ մտածված է ցեմենտի գործարանը, այնպես որ ես մի նախադասության բացեմ, այստեղ պատասխանելու մեր պրոֆեսիոնալներին, պրոֆեսիոնալ չնայեն 10 միլիարդ երկրից չէին հանի, բա պրոֆեսիոնալ են, որ համել են, պրոֆեսիոնալ չնայեն երկին այսօրը չի ընկնի, բայց ո՞ր համար են պրոֆեսիոնալ, իրենց թե ժողովրդի համար, սա է ամբողջ խնդիրը։ Պարոն Հարությունյան, ձեզ առաջարկում ենք, որ մի հատ սա քննարկել, ուղղակի ԿՀ-ի այս ձեր առաջարկության շրջանակներում, հասկանալի է, սա սամանդրություն է պահանջում, բայց թող խմբակցության ներկայացուցիչները պարտադիր անցնեն, ոչ թե քննարկվի հանձնաժողովում, բայց այստեղ ներկայացին մարդիկ, որոնք մի քաղաքական ուժի, հանձնաժողովի դեմ նախագահի դերակատարում այստեղ փոքր է, ես չեմ անձնավորում, ես դերակատար ուղղակի որպես պաշտոնյա եմ ասում, անձի մասին չէ խոսքը, չի կարող որոշել ԿՀ-ի բոլոր 7 անդամների ճակատագիրը, խմբակցությունները ներկայացնեն, բայց նաև պահպանվի նրանց ներկայացած անձերը, սրա մասին է խոսքը, դուք էլ որպես պրոֆեսիոնալ ու լավ պրոֆեսիոնալ, խնդրում եմ հաշվի առեք այս առաջարկությունները, ոչ թե պարզապես հիմա այստեղ լսում եք, բայց վերջում ոչ մի բան չի կատարում, ես իհարկե հասկանում եմ, այստեղ քաղաքական որոշման խնդիր է, միայն ձեր խնդիրը չէ, բայց այնուամենայնիվ մի քիչ եկեք ազնիվ լինենք։ Հարակից և հիմնական զեկուցողները երիտասարդ ցանկություն, պարոն Հարությունյան, համեցեք։